արտաբետություն՝ ուղափար հավatքի ներկայացնում է Մեսրոբ Քահանա Արամյանը։ Սիրելի ոնկնդիրներ, անցյալ անգամ մենք խոսեցինք աստուծո նախախնամության մասին։ Անցյալ հաղորդման եական կետերը հետևյալն էին։ Առաջին. Աստված մշտապես նախախնամում է աշխարը, թեպետ աստված իր կատարած բոլոր գործերից հետո 7-րդ օրը հանգստացավ, սակայն չլքեց աշխարը։ Աստված է տալիս ամեն բանի կյանք եւ շունչ եւ ամեն ինչ։ Նրանով ենք մենք ապրում, շարժվում եւ կանգ։ Աստված է գործ կառակելոցում։ Աստուծո զորությամբ է պահվում, գոյատեվում աշխարը։ Այդ զորությունը մասնակից է լինում արարված բոլոր զորությունների գործունեությանը։ Երկրորդ Աստուծո նախախնամությունը ընդգրկում է ամեն բան աշխարում։ Աստված մատակարարում է ոչ միայն մեծերին ու հզորներին, այլ նաև փոքրերին եւ աննշաններին։ Ոչ մի երկընքում եւ երկրի վրա գտնվող հրեշտակներին եւ մարդկանց, այլ նաև ամենափոքրագույն առարածներին, թռչուններին, խոտերին, ծաղիկներին, ծառերին եւ այլն։ Սուրբ գիրքն ամբողջությամբ լի է աստուծո նախախնամության շարունակական գործունեության մասին խորհրդածություններով։ 3. Աստուծո բարի կամքով են կանգուն դիեզերքը ու աշխարի վիտխարի տարածությունը։ Աստուծո նախախնամությամբ գոյություն ունի բուսական եւ կենդանական աշխարը։ 4. Աստուծո հայրական նախախանամության արժանացած ģերագույն ԵԱԿ-ը երկրի վրա մարտն է։ Աստված գիտի յուրաքանչյուր մարդու մտածումները, նրա ազգացումները, անգամ նրա հառաչանքները։ Նա գիտի թե ինչ է անրաժեշտ մեզ, ոչ միև մեր խնդրելը։ Եվ լսում է նրանց, ովքեր պատաղում են իրեն կատարելով խնդրանքները, եթե դրանք բխում են անկեղծ եւ կենթանի հավատքից։ Եվ բարի է խնդրողի համար կամ օգնում է մեկին փտրելու աստուцо արքայությունը։ 5. Աստուцо նախախնամական գործունեությունը միջամտություն չէ կյանքի ընթացքի վրա, որը տրված է աշխարհին արարչագործությամբ։ Այն աստուцо կամքի ներխուժումը չէ աշխարհի կյանքի մեջ, այլ Աստված արարչագործության առաջին իսկ օրվանից արարածներին անկամ ուսական աշխարհին տվել ազատություն, աճելու եւ զարգանալու, իրենց սեփական եւ իրենց շրջապատող միջավայրի ուժերն օգտագործելու, յուրաքանչյուր ռիճիափով եւ ըստ իր բնության եւ կառուցվածքի։ 6-րդ։ Արարիչը առավել մեծ ազատություն է տվել մարդուն՝ բարոյական պատասխանատվություն կրող իր բանական ստեղծագործությանը բարձրագույն Արարածին երկրի վրա։ 7-րդ։ Բոլոր անկատարությունները, տանջանքները, հիվանդությունները, որոնք առաջ են գալիս աշխարում առանցին բախումներից, ուղվում եւ պահվում են աստուծո բարությամբ։ Այս բարությունը հանդարտեցնում է ճշնամտությունը եւ դեպի բարին ուղում կյանքի ընթացքը։ Աստուծո բանական Արարածների նկատմամբ այս հոգացությունը մղում է մարդուն անդադար փառաբանելու իր առաջին։ Այս տեսնելով մեծն բոսը սկանչանում է օ խորություն աստուծո հարստության իմաստության եւ գիտության ով իմացավ տիրոչ միթքը կամ ով խորհրդատու կլինի նրան կամ ով նրան փող տվեց որ փոխարենը առնի նրանից քանի որ նրանից նրանով եւ նրա համար է ամեն բան նրան փարգ հավիտյանս ամեն այսօր մենք խոսենք չարի ցակման եւ մարթու անգման մասին որտեղից է գալիս չարը եթե աստված անսահման ու կատարյալ բարի է եւ նրա բոլոր գործերը բարի են ապա ի՞նչ է չարիքը եւ ինչպե՞ս է մուտք գործել աստուծո առարչագործության պատմության մեջ չարիք հասկացողությունը ունի երկակի ընկալում չարիք ասելով շատ հաճախ հասկանում ենք մարդկային կյանքի դժբախտությունները եւ տառապանքները սակայն իր ուղիղ իմաստով չարիքը բարոյական կարքի նկատմամբ բացասական դրսևորումն է կամ աստուծո օրենքի խախտումը չարը արարված չէ աստծո կողմից ըստ եկեղեցու հայրերի չարը ոչ թե բնություն է այլ վիճակ այլերբ ասած չարը առարճության հակաառարճական դրսևորումն է կամ ընդրություն է ըndեմ աստուծո հայրերից ոմանք նաև ասում են որ ճարը բարու պակասություն է, ինչպես խավարը լույսի պակասություն է։ Հետաքրքիր է ճար բարի հայերեն ստուգաբանությունը։ Ճար բարը ունի ճար ժղտական նախացանցը եւ ար, արմատը։ Ստիճ ճար նշանակում է ճարարված, չստեղծված։ Այսպեսով ճարը օտարամուտ եւ հակաբնական հավելված է աստուцо բարի ստեղծագործության մեջ սակայն իր իրագործման համար ճարը կարիք ունի բնության, որը որպես աստուцо ստեղծագործություն իր էույթյան բարի է։ Ճարի հասկացողության հետ է լծորթված մեղքը։ Մեղքը ինքնին ճարի ընտրությունն է կամ ճարի գործելը, այսինքն աստուцо կամքին եւ օրենքին հակարակվելը։ Աստուцо խոսքի վկայությամբ մեղքը սկսվում է սատանայից։ Նա ով mère կգործում այդ սատանայից է։ Քանի որ սատանան մեղանչող է ու սկսبان է, ասում է Հովանես Ավետարանիչը։ Սատանա բառը նշանակում է զրպարտիչ կամ բանսարկու։ Սուրբ գրային վկայություններն իմի բերելով տեսնում ենք, որ սատանան հրեշտակային անմարմին էակներից է, որը խոտորվեց դեպի չարի ճանապարհը չմնաց ճշմարտության մեջ եւ հեռացավ աստծոց։ Բրգիչը նրա մասին ասում է. նա ի սկզբանե մարդասպան էր եւ ճշմարտության մեջ չմնաց, որովհետեւ նրա մեջ ճշմարտություն չկար։ Երբ նա սուտ խոսի, ինքն իրենից է խոսում, քանի որ նա սուտ է եւ ստի հայր։ Նա իր հետևից այլ հրեշտակների խաշից դեպի անկում։ Ո՞տեղ առաքյալի թղթում կարդում ենք։ Եվ այն հրեշտակներին, որոնք չփահեցին իրենց իշխանությունը, այլ լքեցին իրենց բնակության տեղը մշտընջենավոր կապանքներով պահած խավարի մեջ Դատաստանի մեծ օրվա համար։ Ինչն է անգամ պատճառը հրեշտակային աշխարում։ Աստվածային հայտնությունից մենք կարող ենք են եզրակացնել, որ պատճառը հպարտությունն էր։ Մեղքի սկիզբը հպարտությունն է, ասում է Սիրակը։ Ոս արաքյալը զգուշացնելով Տիմոթեոսին նորադարձներին եպիսկոպոս ոցելու կապակցությամբ ասում է որเปզի գොරոզանալով սատանային վիճակված դատապարտության մեջ չընկնեն Չար հոգիների մասին նշվում է հին կտակարանի միայն մի քանի հատվածներում դրանք հետևյալներն են Ծննդոց գրքի 3-րդ գլխում մենք կարդում ենք ոցի մասին որը փորձեց առաջին մարդկանց Հոբի գրքի առաջին գլխում պատմվում է արثار հոբի կյանքում սատանայի գործունեության մասին։ Թակավորած առաջին գրքում սավուղի մասին ասվում է, որ չար ոգին նեղում էր նրան, երբ ጢրոջ հոգին հerrացավ նրանից։ Մնացորտած առաջին գրքի 21-րդ գլխում կարդում ենք, որ երբ Դավիթ թակավորը մտածեց մարթա համար անել, այդ եղավ որովհետև սատանան կանգնեց ընդեմ իսرائیլի եւ դրթեց դավթին մարտա համար անել։ Զաքարիայի մարգարեական գրքում, երբ Տերը տեսিলքում նրան ցույց տվեց Հեսու մեծ քահանային, նա տեսավ, որ սատանան կանգնած է նրա աչ կողմում նրան հակարակվելու համար։ Սողոմոնի իմաստության գրքում ասվում է, որ մահը աշխար է եկել բանսարկուի նախանձով։ Երկրորդ օրինաց գրքում ասվում է վուճթե աստուծո այլ դևերի համար զոհեր էին մատուցում իսկ սաղմոսերգուն ասում է զոհ մատուցեցին դևերին նոր կտակարանը անհամեմատ ավելի ամբողջական է ներկայացնում սատանայի եւ նրա հրեշտակների գործունեությունը այստեղ հստակորեն իհայտ է գալիս որ սատանան եւ չար ոգիները մշտապես մարդուն ձգում են դեպի չարը սատանան Անապատում հանդգնեց փորձել մեր Տիրոջը Հիսուս Քրիստոսին։ Չար ողքիները գրոհում են մարդկանց ողքերի եւ մարմինների վրա։ Այս մասին շատ վկայություններ կան ավետարանում եւ Փրկիչ ուսուսումներում։ Չար ողքիների մարդկանց մեջ բնակվելու մասին մենք իմանում ենք դիվահարների բազում բժշկություններից, որ կատարեց մեր Փրկիչը։ Մաթեոսի ավետարանում կարդում ենք Երբ ծոքին դուրս է ելնում մարտուց շրջում է անջրդի վայրերում հังիստ է որոնում եւ չի գտնում այն ժամանակ ասում է դառնամ իմ տունը որտեղից դուրս ելလာ եւ գալիս է ու այն գտնում դատարկ մաքրված ու կարքի բերված այն ժամանակ գնում եւ վերցնում է իր հետից ավելի չար 7-ը այլ ոքիներ եւ մտնում է այնտեղ եւ այդ մարտու վերջը լինում է ավելի ված քան առաջ էր Կуч եկած կնոջը բժշկելուց հետո Հիսուս ասաց ժողովրդապետին. «Սա Աբราհամի դուստրն էր, որին Սատանան ահա 18 տարի է ինչ կապել էր, արժանի չէր միթե շաբաթօրով արցակել նրան կապանքներից»։ Սուրբ Գիրքը չար ոգիներին անվանում է «պիղծ ոգիներ»։ Չարի ոգիներ, դևեր, սատանաներ, սատանայի հրեշտակներ, չարի հրեշտակներ։ Նրանց գլխավորը Սատանան, նույնպես կոչվում է փորսիչ, դև, բեղզեբուբ, բելիար, արուսիակ, որ նշանակում է 아라վոտյան աստղ եւ այլն։ Օծի կերպարանք ընդունելով Սատանան յեղավ մարդկանց փորսիչը եւ մեղքով ընկնելու պատճառը, ինչպես պատմվում է Ծննդոց 3-րդ գլխում։ Հայտնության գրքում նա անվանում է մեծ վիշապ եւ առաջին օծ։ Սատանան ու նրա հրեշտակները զրկվեցին լուսեղեն երկնքում բնակությունից։ Տեսնում էի սատանային երկնքից ընկնելis ասում է Տերը իր աշակերտներին։ Վայր ընկնելով երկիր Սատանան ու նրա спаսավորները գործում են աշխարհում երկնքի ներքո եւ իրենց գործունեության թիրախ են դարձնում մարդուն։ Առաքյալը նրանց անվանում է պետություններ, զորություններ Այս խավար աշխարհի տիրակալները ըստ առաքյալի սատանան օթում տիրող զորության իշխանն է, իսկ նրա спасаվորները անկածրեշտակները երկընքի տակ գտնվող չար wołքիները։ Այս պիսով չարի գործունեության հիմնական դաշտը մարդկային հոգիներն են, եւ հենց այստեղ էլ տեղի է ունենում բում պատերազմը չարի դեմ։ Չարն ամեն կերպ ցանում է կտրել մարդուն իր արարչից։ Ոստի Մեղքի եւ Չարիքի ընկալման բանալին Մարթու եւ աստուцо գոյաբանական փոխհարաբերության խորութի մեջ է։ Այս խորութն է, որ բացահայտում է Չարի ինքնությունը, որպէս Մարթու կողմից աստուцо գոյության մերժում կամ հակարակություն աստծուն։ Սակայն Չարի եւ Մեղքի խնդիրը խորապէս հասկանալու համար պետք է նախ եւ առաջ, առաջ առավել հաստատվել ճշմարիտ հավատքի լույսի մեջ խավարը հնարավոր չէ չափել խավարով միայն մեր Տեր եւ Փրկի Հիսուս Քրիստոսի փրկagorցության լույսի ներքո կարելի է հասկանալ մեղքի եւ ճարիքի կորցանարար դերը սիրելիներ մեղքը դա այն է ինչ բաժանում է մեզ Աստուծոյ կյանքի աղբյուրից մեղքը մահ է որովհետեւ կտրվելով Աստուծոց մենք անմիջապես մեռնում ենք հոգով Մեղքը հոգևոր կուրություն է, որովհետև մեզ չի թողնում լուսավորվել աստուцо կենսաբեր լույսով։ Մեղքը հավիտենական դատապարտության նախադրյալ է, որովհետև օտարացնում է մեզ աստուцо արkhայութից։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի փրկagorծությամբ խափանված է մեղքի իշխանությունը։ Քրիստոսով մենք ազատագրվել ենք չարի կապանքներից եւ մտել հավատքի ազատության մեջ։ Այս մասին սքանչելի խորհրդածություններ կան Սուրբ Գրիգոր Լուսավորչի Հաճախապատում ճարերում, որով եւ գեզրափակենք մեր այսօրվա հաղորդումը։ Կորստաբեր եւ սուտ բանսարկության պատիր խափեությունը չկար սկզբում, քանի դեռ մոլորությունը առաջ չեր եկել եւ խոտորեցրել ճարի մեջ։ եւ այժմ բանսարկուն զորություն չունի ճարին աթոգների վրա ովքեր լսում են ավետարոր քարոզությունը հավատում վերստին ծնվում ջրից ու հոգուց եւ այլևս չեն ապականվում եւ ապաշխարելու կարիք չեն ունենում մահը չկար քանի դեռ մեղքը չկար եւ այժմ լուսարված է քրիստոսի լուսավոր հารությամբ եւ անարգվում է աստուծո սուրբերի կողմից ամենապատիր խափեությունը խորամանկ կեղծավորությունը եւ անբարտավանությունը չկային նախապես Քանի դեռ չեր բանսարկել Սատանան եւ այժմ անզոր են եւ չկան երբ հայտնվում է ճշմարտությունը անհավատությունը եւ ճարիքների ցանկությունը չկային սկզբում քանի դեռ հակարակասեր Աստվածամարտը վայր չեր կործանվել փարքից եւ այժմ չկան երբ հայտնվում է հավատքը օրենքի ընդրությունը եւ աստվածսիրությունը անհնազանդությունը եւ անկարգությունը չկային նախապես Քանի դեռ Սատանան եւ Մարթը անհնազանդություն չեն ցույցաբերել աստուծո նկատմամբ եւ այժմ չկան երբ մենք հնազանդվում ենք Քրիստոսին եւ ուղվում նույնի մեջ խափելությունը եւ նենգությունը չկային նախապես քանի դեռ չարը չեր խորամանկել եւ այժմ չկան Քրիստոսի մեջ ճշմարտանալով նախանձը եւ քենը չկային նախապես քանի դեռ ճարը չեր նախանձել եւ ողակալ դարձել եւ այժմ չկան ըստ քրիստոսի խաղցր եւ աննախանց կամքի մեծ տրված շնորներով ատելությունը եւ բարկությունը չկային քանի դեռ ճարից եւ մեզանից չէին եղել եւ այժմ չկան հեզ եւ մարտհասեր ֆրկչի մեծ ցիրով անբարտավանությունը եւ անznասիրությունը չկային Կանիդեր չարը չեր հպարտացել եւ մեղապարտ դարձրել մեզ եւ այժմ չկան խոնարի եւ մարտհասերի հայտնությամբ նրա ասելով սովորեք ինձանից քանզի հեզեմ եւ խոնար սրտով եւ հանդիստ կգտնեք ցածումը եւ թշնամանքը չկային նախապես եւ այժմ չկան երբ աստուծո ողորմության գույթը խնամում է մարդկանց Որովայնամոլության եւ ագահության անհագությունը չկար եւ այժմ չկա սուրբ պարկեշտերի եւ երկրային արհամարողների համար։ Անժուժ ախտեղությունները չկային, քանի դեռ չեր լուծարվել մաքրությունը։ Իսկ երբ ծակեց Աստվածային շնորների սրբության սրբությունը, լուծարվեց ախտի գարշությունը եւ բոլոր Երևելի եւ աներևույթ մեղքերն ու անխնաչարությունները իրենց горծակիդ սատանայի հետ չկային սկզբում սրանք հետո ներս մտան հակարակորթի կողմից որ նրանց մեջ գցեց մեզ եւ այժմ չկան երբ կենարար գառը պատարակվեց խաչի վրա մեղքերի խավության եւ հորը արարածների հետ հաշտեցնելու համար եւ սուրբ ավազանի վերստին ծննդյանբ եւ փրկական խորուրթով կենսագործեց հավատացյալներին ի սուրբ երորդություն և ամբարիշտերին, հպարտներին եւ ամբարտավաններին կորցանեց, իսկ խոնարներին բարձրացրեց առհավանչա հույսով, եւ լուծարվեց օտարամուտ մեղքը, եւ կորցանեց նա, որ մահվան իշխանություն ուներ, այսինքն սատանան, որպէսի նրա կողմից նրա կամքի մեջ բռնվածներին աստված փրկի իր մեջ շնորներով եւ մարդասիրությամբ։ Ամեն։ բարտապետություն ուղափար հավատքի շարքի հերթական հաղորդումը ներկայացրեց Մեսրոբ քահանա Արամյանը